Կիկոսի մահը ըստ Հովհաննես Թումանյանի։ Մի աղքատ մարդ ու կնիկ են լինում, ունենում են 3 աղջիկ։ Մի օր հերը աշխատելիս է լինում, ծարավում է, մեծ աղջկանը ջուրն է ղրկում։ Էս աղջիկը կուժն առնում է, գնում աղբյուրը։ Աղբյուրի գլխին մի բարձր ծառ է լինում։ Էս ծառը որ տեսնում է, իրեն միտք է անում. հիմի որ ես մարդի գնամ ու մի որդի ունենամ, անունը դնենք Կիկոս։ Կիկոսը գա էս ծառին որդշանա ու վեր ընկնի, քարը վտիպ չի մեռնի։ Վայ, Կիկոս ջան, վայ։ Տեղնուտեղը ծառի տակին նստում է, սկսում է սուգ անել։ Գնացի մարդի, ունեցա որդի, գդակը Պոպոս, անունը Կիկոս, վեր ելավ ծառին, ցած ընկավ քարին։ Վայ, Կիկոս ջան, վայ, որդի ջան։ Մերն սպասում է, տեսնում է չեկավ, միջնեք աղջկանն է ղրկում, ասում է. գնա մի տես, քույրդ ընչի ուշացավ։ Միջնեք աղջիկն է գնում, մեծ քույրը սրան, որ հեռվից տեսնում է, ձեննավալի է բարձացնում։ Արի, ամբողջ մորքուտ, տես քո Կիկոսն ինչ եղավ։ Ինչ Կիկոս, բա չես ասիլ։ Գնացի մարդի, ունեցա որդի, գդակը Պոպոս, անունը Կիկոս, վեր ելավ ծառին, ցած ընկավ քարին։ Վայ, Կիկոս ջան, վայ, որդի ջան, վայ, Կիկոս ջան, վայ, գոռում է միջնեք քույրը։ Նստում է մեծ քրոջ կողքին ու սկսում են միասին սուգ անել։ Մերն սպասում է, տեսնում է չեկան, պստիկ աղջկանն է ղրկում, ասում է. աղջիկ, մի գնա տես քույրերդ ինչ եղան։ Գնացին ետ չեկան։ Հիմի պստիկ աղջիկն է գնում է տեսնում, երկու քույրն էլ աղբրի գլխին նստած լաց են լինում։ Քա, ընչի՞ք լացլում։ Մեծ քույրը, թե բա չես ասիլ։ Գնացի մարդի, ունեցա որդի, գդակը Պոպոս, անունը Կիկոս, վեր ելավ ծառին, ցած ընկավ քարին։ Վայ, Կիկոս ջան, վայ, որդի ջան, վայ քու մորքուրին, Կիկոս ջան, վայ։ Սա էլ է գլխին տալիս, մյուսների կողքին նստում, ձենձենի տալիս։ Մերն սպասում է, տեսնում է աղջիկները չեկան, ինքն է գնում։ Հեռվից իրենց մորը տեսնում են, թե չէ, 3 աղջիկն էլ կանչում են. Արի, ամբողջ տատի, տես թորանդ գլուխն ինչ է եկել։ Ինչ թոր, այ աղջիկերք, ինչ է պատահել։ Մեծ աղջիկը, թե բա չես ասիլ, այ մեր։ Գնացի մարդի, ունեցա որդի, գդակը Պոպոս, անունը Կիկոս, վեր ելավ ծառին, ցած ընկավ քարին։ Վայ, Կիկոս ջան, վայ, որդի ջան, վայ, քորանան քու տատի աչքերը, Կիկոս ջան։ Մերն էլ ծնկանը զարկում է, նստում է աղջիկների կողքին, սկսում է նրանց հետ սուգ անել։ Մարդը տեսնում է, կնիկն էլ գնաց աղջիկների ետևից ու սա էլ չեկավ, ասում է. մի գնամ տեսնեմ, էս ինչ պատահեց, որ սրանք իրար ետևից գնացին, մնացին աղբյուրը։ Վեր եկելու գնում։ Կնիկն ու աղջիկերքը հենց սրա գլուխը հեռվից տեսնում են, թե չէ, ձեն են տալի. Արի, ամբողջ պապի, արի տես, քու Կիկոսի գլուխն ինչ է եկել։ Վայ,
քու Կիկոսին։ Ինչ Կիկոս։ Ինչ եք ասում։ Մեծ աղջիկը, թե բա չես ասի, այ հեր։ Գնացի մարդի, ունեցա որդի, գդակը պոպոս, անունը Կիկոս, վեր ելավ ծառի, ցած ընկավ քարի, ոյ, Կիկոս ջան, ոյ, որդի ջան, ոյ, Կիկոս ջան, ծնկներին տալիս են ու սուք են անում մեր ու աղջկերք, սրանց միջի խելոքը հերն է լինում, ասում եմ, այ հիմարներ, ինչ եք նստել էստեղ ու սուք եք անում, ինչքան էլ սուք անեք, ինչքան էլ լացլեք, հո Կիկոսն էլ կենթանանար ու չի, վեր կացեք, եկեք, գնանք մեր տունը, մարդ կանչենք, ժամ ու պատարակ անենք, Կիկոսի քելեխը տանք, լացով ինչ պետք է անենք, աշխարհքի կարգ է, ինչպես եկել է, այնպես էլ պետք է գնա, դու մի ասիր, սրանց ունեցած չունեցած չոր սոտանի մի եզն է լինում, ունեցած փոշին էլ մի քթոց այլյուր, գալիս են էս եզը մորթում, էս մի քթոց այլյուրն էլ հաց թխում, ժողովուրդ են կանչում, ժամ ու պատարակ են անում, Կիկոսի քելեխն ուտեցնում, որ նոր հանգստանում։